Բարի երկոս, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Դուք գիտեք, որ գինեգործությունը եւ խաղողագործությունը Հայաստանի համար, գյուղատնտեսության համար ունեն շատ դուր նշանակություն, նաեւ մեր երկրի ինչ որ միտեղ իմիջային, բրենդային նշանակություն ունեն երկրի համար։ Այս տարի կարծես թե մթերման, խաղողի մթերման խնդիր չկա, ինչը շատ երկար տարիներ պրոբլեմ էր մեզ համար։ Այս ոլորտի զարգացման մասին այսօր մենք կզրուցենք Հայաստանի խաղաղագործության և գինեգործության հիմնադրամի տնօրեն Զարուհի Մուրադյանի հետ։ Բարեկո Տիկին Մուրադյան, շնորհակալություն հավելել ընդունելու համար։ Ես ճիշտ եմ ասում, որ այս տարի խաղի մթերման խնդիր չկա, բայց ոնց որ թե խնդիր կա գնի հետ կապված մթերման։ Մթերման հետ կապված իսկապես խնդիր չունենք, ունենք գնի հետ կապված, և կարծում եմ այս խնդիրը յուրաքանչյուր տարի քննարկվում է ու տեղի ունենում։ Կարծում եմ, որ գինը որոշողը պահանջարկ և առաջարկն է, այսինքն այն շուկաներում, որտեղ մեր ընկերությունները արտահանում են և վաճառում են գինիները, պետք է մեր գինիները մրցունակ լինեն։ Եվ մրցունակությունը կախված է նաև խաղողի գնից, և այս առումով ընկերությունները մթերում են խաղողը այն գնով, որը որ հետագայում այդ խաղից պատրաստելու են գինի և արտահանեն կամ վաճառեն ներքին շուկայում։ Կարծում եմ, այստեղ ընկերությունները պետք է համաձայնության գան խաղող արտադրողների հետ, և սա իրենց խնդիրն է։ Մենք որպես պետություն փորձում ենք միջնորդի դեր տանել երկու կողմում էլ, և արտադրողների հետ հանդիպում ենք ունեցել, որպեսզի իրենք տարաջգան խաղող արտադրողներին և մթերեն գոնե այն գնով, որը որ երկուսին է ձեռք կտա։ Այս առումով բանակցություններ են վարվում, և ես կարծում եմ, որ այս խնդիրը լուծելու համար մենք շեշտադրումը գնագոյացման պետք է դնենք ավելի շատ խաղողի որակի վրա։ Խաղը պետք է վաճառվի ըստ որակի, և գինը պետք է որոշվի ըստ խաղողի որակի, այո։ Տիկին Մուրադյան, այս տարի էական աճկա տուրիզմի ոլորտում, տուրիզմի աճը և գինու աճը իրար հետ զուգահեռ գնում են, թե ոչ։ Այս տարի ուզում եմ նշել, որ ունեցել ենք 5000 գինու զբոսաշրջիկ, որոնք այցելել են գինու զբոսաշրջիկ, գինու զբոսաշրջիկ, այս զբոսաշրջիկների մի խումբ է, որը հետաքրքրված է տվյալ երկրի գինեգործության, ոնց է հասկանում, սա սովորական զբոսաշրջիկ է, թե գինու զբոսաշրջիկ է։ Իրականում գինու զբոսաշրջիկները այցելում են գինեգործարաններ, գինու պատմամշակութային վայրեր, և մենք մեր հարցումների արդյունքում մենք պարզ է դարձել, որ 5000 զբոսաշրջիկ ենք այս տարի ունեցել։ Իրականում կան զբոսաշրջիկներ, որոնք այցելում են Հայաստան, և նաև իրենց հետաքրքիր է տեսնել, ինչ գինիներ ունենք, ինչպիսի արտադրություն ունենք և այլն։ Այսինքն 5000 են մարդիկ են, ովքեր գնացել են արտադրության վայրեր, այո։ Եվ մեր ընկերությունները ներդրումներ են իրականացնում, վերջի տարիներին նաև գինու զբոսաշրջությունն է շատ զարգացել, այն առումով, որ ընկերությունները ներդրումներ են իրականացնում զբոսաշրջիկներին ընդունելու, իրենց մոտ հանդեսի սրահներով, պատմամշակութային վայրերով, թանգարաններ են իրենք կառուցում, ներկայացնում են մեր պատմությունը, մեր գինիները, արտադրությունը, և այս առումով այս զբոսաշրջիկները, որոնք որ վերադառնում են իրենց երկրներ, իրենք նաև փնտրում են հայկական գինիները իրենց շուկաներում, և նաև դա նպաստում է մեր արտահանման աճին, և ընկերությունները, որոնք որ արտահանում են տվյալ երկրներ, այդ երկրներից նույնպես հյուրընկալում ենք զբոսաշրջիկներ։ Իսկ ներսում մեր մշակույթը փոխվում է, թե չէ։ Ես մի քանի տարի առաջ նայում էի տվյալները, մենք շատ քիչ, մեկ շնչին ընկնող, հա, շատ քիչ կոնյակ ենք օգտագործում, շնչին գինի տարվա կտրվածքով, հլի եթե զատիկն էլ բանել հանես, և չափազանց շատ օղի, այդ փոխվում է բալանսը, թե ոչ։ Սերնդափոխության հետ կապված, երիտասարդ սերնդը ավելի շատ գինի է խմում, և դա շատ ուրախալի փաստ է մեզ համար։ Իրականում տարբեր միջոցառումների շնորհիվ, վերապատրաստման դասընթացների շնորհիվ կրթական, մենք նաև կրթում ենք մեր գինու սպառողներին ավելի շատ գինի խմել և հասկանալ գինուց։ Վերջի տարիներին տեսնում ենք, ինչ ակտիվ փառատոներ են կազմակերպվում, տարբեր յուրաքանչյուր միջոցառումներին մենք ներկայացնում
ստեղծում ենք մեր գինիները, կազմակերպում ենք master class-եր, հրավիրում ենք տարբեր մասնագետների, որոնք որ վարպետաց դասեր են իրականացնում, եւ այս նաեւ օգնում է մեզ զարգացնել նաեւ այսինքն ինքը խորթային սերնդի հետ կապ ունի։ Այո։ Որտեղ խորթային միությունում մենք սովորեցինք օղի խմել։ Այո։ Դեռևս պապեմ մեր ծնողները Պապիկները դեռևս խմում են օղի, կոնյակ, բայց դա նույնպես փոխվում է, կարծում եմ, որ շատ շուտով։ Նոր սերունդը նախընտրում է գինի։ Նախընտրում է գինի 2016 թվականի հետ, եթե համեմատենք, մեկ շնչի հաշվում 1.2 լիտր էր, այժմ 2.6 լիտր է։ Կրկնակի աճ։ Կրկնակի աճ կա շատ կարճ ժամանակահատվածում, կարծում եմ, մյուս տարիներում ավելի շատ կունենան, որտեղ իսկապես եւ ներքին սպառումը ավելացեցին, եթե մենք ընդհանուր առմամբ 10 միլիոն լիտր արտադրում ենք տարեկան գինի, մոտ 3 միլիոնից ավել արտահանում ենք եւ 5-6 միլիոնը սպառվում է ներքին շուկայում։ Տեսեք, ես ամենաշատ քննադատությունը, որ լսել եմ մեր գինու մասին, այսպեսին է, որ այ միջազգային իտալական, ֆրանսիական, չգիտեմ, այլ երկրի գիններ ինչպես են, որտեղ այդպես արտադրություն կա եւ որտեղ այդ երկիրը հավակնում է գինի արտահանող երկիր լինել, որ այս տարի խմեցի գինին, շատ լավ համ ունի, մյուս տարի խմեցի գինին, նույն համ ունի, եւ դու գիտես, որ եթե դու կապվում ես այդ բրենդով գինու հետ, դու ամեն տարի եւ ցանկացած շիշ որտեղից գնես, նույն համ ունի։ Մեզ մոտ գինին կարող է այս համ ունենալ, միամից հետո կարող է ուրիշ համ ունենալ նույն մակնիշի, նույն գինին։ Հասկանում եմ ինչի մասին եք ասում, եթե թույլ տաք, արտադրությունը երկու տիպի դասենք։ Ունենք արտադրություն, որ հիմնականում մթերում են ֆերմերներից, խաղող արտադրողներից։ Ինչ ու ինչի սկսեցինք խոսել։ Եվ քանի որ տարբեր տարածաշրջաններից ու տարբեր ֆերմերներից են գնում, խաղողը չեն կարողանում նաև որակը վերահսկել, որը մեր երևի թե ամենաթույլ կողմն է, եւ մյուսը արտադրողները, որոնք ունեն իրենց սեփականագիներ եւ իրենք արդեն գիտեն ինչ գինեն արտադրում, ինչպես պետք է մշակել այդ խաղողը, որպեսզի ստանան իրենց չափանիշներին գինու չափանիշներին համապատասխան խաղող։ Այս առումով այդ ընկերությունները կարողանում են կայուն որակը ապահովել, իսկ խոշոր ընկերությունները, որոնք հիմնականում խաղողը մթերում են ֆերմերներից, դեռևս այդ խնդիրը ունեն։ Սակայն կան ընկերություններ, որոնք յուրաքանչյուր տարի հենց տարվա սկզբից աշխատանքներ են իրականացնում ֆերմերների հետ, իրենց ագրոնոմները այցելում են այգիներ եւ ֆերմերներին պայմանագրով, չի ասենք, գործարանը պատվեր է տալիս պայմանագրի կնքում այս խաղողից այս որակի, այդպես չի ձևը։ Իրականում պայմանագրերը այս վերջի 2 տարիների ընթացքում ֆերմերները խուսափում են պայմանագրեր կնքել, որովհետև նույնպես գնի հետ է կապված, որովհետև միջև սեզոն մտածում են, որ տարբեր գնով կարող են իրենք արդեն այդ նախատեսված գնից բարձր կարող են վաճառել եւ պայմանագիր չեն կապում արտադրողների հետ, դրա համար մենք այս խնդիրը ունենում ենք, բայց ունենք ֆերմերներ նաեւ մեր ծրագրերի շրջանակում, օրինակ մենք աշխատում ենք ֆերմերների հետ, խորհրդատվություն ենք տրամադրում եւ մեր ֆերմերների արտադրած խաղողը որակ այնքան բարձր է, որ ընկերությունները ավելի բարձր գնով են ձեռք բերում այդ խաղողը։ Եթե մենք այսօր կարողանանք այդ միջազգային չափանիշներին համապատասխան խաղող արտադրենք, կարծում եմ, այս խնդիրը չենք ունենա եւ նույնպես կարող ենք վստահել, որ մեր գինու որակը յուրաքանչյուր տարի կմնա նույնը։ Ստաբիլ կլինի, համ նաեւ այդ համային հատկանիշները։ Այսքան ես ճիշտ եմ հասկանում, Տիկին Մուրադյան, խաղողորցության ապագան, եթե նկատի ունենք գինու համար, նաև որ գործարանները իրենք, խոշոր գործարանները վերջվեճո կսարքեն իրենց տարածքները, իրենց խաղագործական այգիները ես չափանիշներով ստանդարտ եւ առանց անակնկալների։ Այո, իրականում վերջի տարիներին նաեւ տենդենսը կա, ներդրումները հիմնականում, որոնք կատարվում են վերջի տարիներին, ավելի շատ խաղագործությամբ զբաղվում են այն ընկերությունները, որոնք հետագայում նաեւ կզբաղվեն արտադրությամբ։ Եթե առաջ խաղողի այգիները հիմնում էին վաճառքի նպատակով խաղողի, այսօր խաղողի այգիները հիմնում են արտադրության նպատակով եւ գինեգործական ընկերությունները, որոնք արդեն ստաբիլ իրենց շուկան ունեն, իրենք արդեն մտածում են այդ ուղությամբ եւ օրինակ այս տարի 200 մոտ 300 հեկտար նոր այգի է հիմնվել ընկերությունների կողմից եւ շատ ուրախալի փաստ է նաեւ մեզ համար, որ վերջի տարիներին նաեւ հիմնվել են օրգանական օրգանիկ խաղագործությամբ են սկսել զբաղվել ընկերությունները եւ շուտով կունենանք նաեւ օրգանիկ գինիներ։
զարգանում է ոլորտը, իրականում շատ խնդիրներ կան ոլորտում, որ մենք պետք է կենտրոնանանք եւ ծրագրեր իրականացնենք այն շտկելու եւ այդ ուղղություններով ծրագրեր իրականացնելու, բայց կարծում եմ ոլորտը բավականին ակտիվ զարգանում է եւ մենք շուտով մեր հայկական գինիների մասին դեռևս շատ կլսենք։ Ըստիկի մաջան, լսելը լավ է, բայց տեսեք, մենք պետք է վերցնենք միջին սովորական սպառողին, հա։ Կան շատ համով կամ համով գինիներ իտալական, ֆրանսիական, իսպանական, չիլիից, որոնք 2 եվրո, 3 եվրո, 4 եվրո, բայց նորմալ գինիներ են։ Մեզ մոտ չկա այդ, եթե մեզ մոտ գինի դնես 2 դոլար 1000 դրամով, մարդը կմտածի, որ դա վատ գինի է։ Հա, այս մրցունակությանը մենք ինչպես ենք դիմանալու։ Իրականում մենք այդ ծավալները չունենք, որ մեզ համեմատենք չիլիական, իտալական, ֆրանսիական գինիներին, որոնք արդեն իսկ բրենդ են եւ իրենց ծավալի առումով ավելի շատ են, քան հայկական գինիները, բայց մենք ունենք պատմություն եւ ունենք մենք բազմազան խաղողի սորտեր, որոնք մեզ ցույց են տալիս պատրաստել յուրահատուկ գինիներ։ Մենք շեշտադրումը պետքա դնենք մեր բացառիկ յուրահատուկ բարձրակարգ գինիների վրա, այսպես ասեմ։ Այսինքն այն ներսի խավը մենք այստեղ մրցունակ չենք։ Ներսի խավի ներքևի խավը նկատի։ Հա, մենք ավելի շատ, եթե մենք ուզում ենք հաջողենք, եթե մենք ուզում ենք, որ մեր հայկական գինին իհարկե բարձրակարգ, բարձր որակի, հատուկ գինիներ պետք է արտադրենք, եւ մենք դրա համար շեշտադրումը հենց դնում ենք խաղագործության վրա, որովհետեւ վերջի տարիներին ընկերությունները բավական շատ ներդրումներ են անում, տեխնոլոգիան են փոխում, նոր տարբեր երկրներից էքսպորտներ են հրավիրում, մենք այդ մասով խնդիր չունենք, բայց մենք ունենք խաղողի հետ կապված խնդիր։ Մենք պետք է փոխենք մեր խաղագործության մշակույթը, այսինքն մենք մեր խաղողը պետք է ճիշտ մշակենք, որպեսզի ստանանք բարձրակունք, որպեսզի մենք կարողանանք այդ բարձրակունքը ստանալ։ Այո։ Տիկին Լադյան, եւ վերջին հարցը, արտահարման աշխարհագրությունը փոխվում է թե չէ, թե էլի Ռուսաստանն է մեր շուկան։ Չէ, փոխվում է։ Մենք արդեն իսկ ներկայացված ենք 30-ից ավելի երկրներում, եւ այս տարի արտահանման թվերը մեզ ցույց են տալիս, որ մեզ համար երկրորդ շուկան համարվում է Չինաստանը։ Չինաստանը։ Այո։ Մենք միայն այս տարի 4 ցուցահանդեսի ենք մասնակցել, ներկայացրել ենք հայկական գինիները այդ ցուցահանդեսներում, եւ մենք ունենք բավականին լուրջ արտահանման աճ, ունենք նոր շուկաներ, ինչպիսիքն են օրինակ Կորեան, Վիետնամը, շատ լավ վաճառում ենք Լեհաստանում հայկական գինիները, անգամ Ֆրանսիայում, որովհետև գինի սպառող երկրներում այդ մեծ հետաքրքրություն են վայելում հայկական գինիները իրենց առանձնահատկությամբ։ Այսինքն գինի սպառողի համար, գինի սիրողի համար հետաքրքիր է նոր համեր բացահայտել, նոր տարածաշրջանի։ Մենք պատմական երկիր ենք, բայց գինու աշխարհում կան հին աշխարհ, նոր աշխարհ, մենք պատմական աշխարհ ենք, եւ իրենց համար հետաքրքիր է փորձել եւ համտեսել հայկական գինիները։ Չինաստանը մեր երկրորդ պարտներն արտահանում։ Երկրորդ արտահանման երկիրն է։ Դե դա անցարյացի շուկա է, ես թվում եմ։ Մի փոքր գյուղ մեզ համար լրիվ բավարար։ Մի փոքր մարզ լրիվ երիկի, որ մեր տնտեսությունը սպասարկի։ Ես վերջերս եմ Չինաստանից վերադարձել եւ մի գործարան էին կայացել, 10 միլիոն լիտր մենակ այդ մի գործարանը։ Այնքան ինչքան մտածած մենք մի տարվա ընթացքում։ Իսկ վրացական գինիներին մենք մրցունակ ենք արդեն, թե ոչ։ Իրականում ես չեմ սիրում ես համատել Վրաստանի հետ, բայց փորձագետներն են դա ասում, որ մենք ավելի շատ որակյալ գինիներ ունենք։ Դա հայ փորձագետներն են, թե միջազգային։ Միջազգային փորձագետներ, որոնք աշխատում են եւ Վրաստանում եւ Հայաստանում, եւ վկայում են, որ մեր բնակլիմայական պայմանները, մեր սորտերը, մեր տեխնոլոգիան մեզ թույլ է տալի ավելի բարձրագույն գինիներ արտադրել, եւ այս առումով նաեւ այն մրցույթներին, որ մասնակցում են հայկական գինկերությունները իրենց արտադրատեսականիով, մենք ունենք արդեն 43 ոսկե եւ արծաթե մեդալներ, եւ դա վկայում է մեր բարձրագույնների մասին։ Շնորհակալություն Տիկին Մուրադյան։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի ստայտողներ, մենք զրուցում ենք Հայաստանի խաղաղագործության եւ գինեգործության հիմնադրամի տնօրեն Զարուհի Մուրադյանի հետ, գինին առողջարարի նաեւ։ Այո։ Վայելեք տեսություն։